իսկական ասենքան թե առաքելական իսկական կաթողիկե եկեղեցին, որը ավանդական լատին եկեղեցին է, իր տրիդենտենյան կանոնով, ծիսական կանոնով եւ սրբերի տոնացույցով ընդունում է երկու Սիմեոն. Սիմոն Առաքյալը Քանանայից, որը սխալմամբ Սուրբ Ջերոմենը վերագրում է նրան, իբր թե Կանա քաղաքից, բայց իրականում օգտագործում է այս Քանանայա բառը, որը նշանակում է Քանա նշանակում է ֆանատիկ։ Դա հրեական ազգայնականներն էին, որոնք նվիրված էին հրեական օրենքներին եւ նրանք նաեւ ազատագրական պայքարի մեջ էին Հրեաստան ազատելու հռոմեական կրապաշներից։ Ահա աստվածաբանները վերջապես դա պարզեցին, քանի որ բնագիրը նշում է Քանա, որը հենց բառն է այդ ֆանատիկ, իսկ եթե լիներ Քանա քաղաքից, բնագրում պետք է գրված լիներ Քանայոս։ Պաստորեն, մեր այսօրվա Սիմեոնը նույն Սիմոն Քանանացին չէ, Առաքյալը, որը գնաց Պարսկաստանը եւ Սամարիա եւ այլ երկրները քարոզելու։ Սա Սիմեոն եպիսկոպոսն է, որը նշում է Եվսեբեոսը, ով ընտրվեց Սուրբ Հակոբոս կրտսեր դյառն եղբոր մարտիրոսությունից հետո որպես Երուսաղեմի եպիսկոպոս։ Եվ այդ մասին նաև գրվում է Հովսեփոս Փլավիանոսի մոտ, որ առայն որ նա 63 թվականին կառավարիչ Ալբինուսի կողմից ձերբակալվել է, եւ ապա եւ ապա նա արձակվել է։ Եվ պաստորեն Սուրբ Հակոբոսի մարտիրոսությունից հետո ճանաչված է, որ Սուրբ Սիմեոն եպիսկոպոսն էր առաջնորդում Հրեաստանում քրիստոնյաների համայնքը, եւ նա նշում է որպես Հովսեփի տիրամոր նշանածի եղբոր Կլոպասի որդի։ Այս Կլոպասը ուրեմն երկու անգամ նշվում է Ավետարանում, մեկ որ նա Քրիստոսի խաչելությանը, խաչի տակ ուրեմն ներկա էր խաչելությանը, եւ ապա Էմաուսի ճամփորդների մեջ էր։ Ինչ է հայտնի մեզ Սուրբ Սիմեոնի մասին։ Առայն որ նա 66 թվականին մեծ կռիվների, հոգևոր կռիվների մեջ էր քրիստոնեությունը հրեականացնող հերձվազողների դեմ, դեռ այդ ժամանակներից ձևակերպվում էր այսպես կոչված հերեսիարխը։ Հերեսիարխը դա էլեմենտների հավաքագրումն է, դիվական այս աշխատանքը, դիսցիպլինը, տեսությունը, որի հիման վրա առաջանում էին հերձվազներ, աղանները։ Եվ ահա ինչպես տեսնում ենք, այս հրեականացումը քրիստոնեական բուն արմատական, այսինքն թե օրթոդոքս ուղափառ տեսությունը, քրիստոնեական ուսմունքը կտրվեց իր արմատներից ի վերջո 20-րդ դարում Վատիկան II-ով, եւ այս հերեսիարխը կատարեց իր գործը, քրիստոնեությունը օտարվեց իրեությունից։ Ահա Եվսեբեոսը գրում է, որ Սիմեոն եպիսկոպոսը մարտիրոսվել է 107-ից 117 թվականներին Տրոյան կայսեր կողմից, եւ նախաչվել է ճիշտ այնպես, ինչպես Հիսուսն է խաչվել։
Մեզ հայտնի է այս քանը, այս մեծ սրբի մասին, մնացած մենք կարող ենք խորհրդածություններով պատկերացնել, թե ինչ է եղել Աստված կենդանի է, և Սուրբ Սիմեոն եպիսկոպոսը նույնպես կենդանի է, և մենք եթե խնդրենք, կարող ենք հոգով մարմնի, ոչ թե մարմնի, այլ հոգու աչքերով տեսնել այս մեծ քարոշչին, վկային, որը պաստորեն 70 թվականին, երբ որ Հերոդեսի տաճարը վառեցին, մնացած հրեաները տեսնելով, որովհետև իրենք լսել էին Քրիստոսի, հիշում էին Քրիստոսի մարգարեությունը, որ Երուսաղեմը պիտի քանդվի, և ահա 70-ական թվականներին, երբ որ դա պատահեց, 60-ականին Հռոմա Ներոնն էր վառում, և ահա 70-ին Երուսաղեմը վառեցին, այդ մասին գրված է մանրամասն Հովսեփիոս Փլավիանոսի հրեից պատմության մեջ, սիրելիներս, և տեղի հրեաները, ովքեր որ մնացել էին, բացարձակապես դարձի եկան ի Քրիստոս, և ահա մեծ ներդրում ուներ դրա մեջ Սուրբ Հակոբոս կրտսերը, տեռն եղբոր, ով տաճարից ուրեմն նետեցին, իրեն մարտիրոսեցին, և նրա փոխարինողը Սուրբ Սիմեոն Երուսաղեմցի եպիսկոպոսը, որը տեսնում ենք նույն առաքելական, ուրեմն, պարտականություններով և առաքելական զորությամբ մնացած հրեաներին դարձի բերեց, իսկ Հրեաստանը պաստորեն 70-ական թվականներից հռոմեացիները բռնի կերպով նրանց կամ կրոնափոխ էին անում, կամ քշում էին տարբեր երկրներ, այսինքն վերացրին հրեական այս ժողովրդի միավորը, բացարձակապես տարալուծեցին ազգերի մեջ. Դա իհարկե Հիսուս Քրիստոսի կանխատեսումն էր, անպտուղ թզենու անեծքը և Երուսաղեմի կործանումը, որը նա արդյունքներ թափեց, այժմ այդ շյունը կա Երուսաղեմում, և որտեղ Տերը նստեց և լաց եղավ Երուսաղեմի վրա, սիրելիներս, ուրեմն հիշենք մեր առաջին մարտիրոսներին, մեր առաջին վկաներին, առաքյալներին և նրա և Քրիստոսի աշակերտներին, որոնք արյուն թափեցին պահպանելու ուղղափառությունը, միշտ հիշեք, անզիջում ենք մենք, մեր հավատքի մեջ անզիջում ենք, և Սուրբ Սիմեոն Երուսաղեմցին կրվեց հրեականացողների դեմ, հրձվածողների դեմ, այսօր մենք ունենք մոդեռն հրձվածող, միջնադարում կար այս եկեղեցու խորհուրդները ժխտող հրձվածող բողոքականությունը, վաղը չգիտենք մենք ինչի առաջ պիտի կանգնենք, բայց եթե խնդրենք և մշտապես լինենք այս հիմքի վրա, քարի վրա, քարի հիմքի վրա, որը գնում է խորությամբ, լայնությամբ և բարձրությամբ և կառուցում է եկեղեցին, մենք երբեք պիտի չսայթակենք, և մեր փրկությանը գործը շատ հեշտ պիտի լինի, սիրելիներս, պահպանենք մեր ուղղափառությունը և բաժանողներին, նրանք ովքեր բաժանում են կամ այլասերում են կամ տանջում են Հիսուս Քրիստոսի մարմինը, որն է եկեղեցի, մարմնի ամբողջությունը, նրանք կատարում են մահացու մեղք, ճանաչենք այդպիսիներին և հեռու մնանք, որպիսի Սուրբ Սիմեոն եպիսկոպոսը, երկրորդ եպիսկոպոսը Երուսաղեմի առաքյալից հետո, իր աղոթներով պահպանենք մեր ուղղափառությունը և լինենք արժանի հետնորդները այս Սուրբ Մարտիրոսների, ամեն։